Հարգելի ներկաներ, շնորհակալ եմ եւս մեկ անգամ հրավերս ընդունելու եւ այս քննարկմանը մասնակցելու համար։ Ես կարող եմ իմ սկզբում խոր ասացի, Հայաստանը հրճակվել է Նիկոլ Փաշինյանի կողմից որպես թիվ 1 բրենդը Հայաստանի համար ժողովրդավարությունն է։ Մենք այստեղ անցած 1 ժամվա ընթացքում փաստերով ապացուցեցինք, որ Հայաստանի բրենդը ամենևին ժողովրդավարությունը չէ, եւ ինչպես Նիկոլ Փաշինյանը 4 տարի առաջ Տիկին Կոստանյանը նշեց, տարբեր լոզունգներով եկավ իշխանության, բոլոր լոզունգները հերթով ուրացել է եւ խափել է։ Նա խափել է բոլոր հարթակներում, խափել է բոլորիս եւ խափել է նաեւ միջազգային համայնությանը, հայտարարելով, որ Հայաստանը ժողովրդավարություն ունի եւ թիվ 1 բրենդը ժողովրդավարությունն է, եւ ուշ թե շուտ նաեւ նրա այդ հերթական սուտը կբռնվի։ Շնորհակալություն։